Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Ուրեմն, ուրշադիր լսեք, բախմանել եք դուք տանում, մեկ վարկը մի արձագանք եք, շատ եմ խնդրում, սպասեք, պատասխանատվությունները ձեր ուսերին, հիմա ես չուզեցի ասել, բայց ներքին տեղեկություններ են գալիս մեզ, որ են վախկոտը հրամանը տվել կամ ուզում է հրաման տալ, կամ հրամանը տվել կամ փորձում է հրամանը հասցնել, որ ժողովրդին ծեծեք, ջարդեք, տուն ուղարկեք, մեզ այդպիսի ինֆորմացիաներ են գալիս, հիմա բախման տանողներ եք դուք, ամեն ինչն էլ դուք եք, մենք մեր իրավունքի պահանջով այստեղ ենք գտնվում, պահանջելու պատասխանատվություն եւ պատասխանատու կերպով ասելու, այդ բոլոր խնդիրները, որ դրված են, այո, ես հստակ ասում եմ, այդ բոլոր խնդիրները, որ թուրք ադրբեջանական իշխանությունները ձեզ նվաստացնելով, Արգոս նախարան, այն եմ միսին չեմ ասում, նա նվաստացումը նրա համար լրի որինաչափը ինքն էր ասում, չէ, ինձ ասում են թուրք չեմ նեղանում, դավաճան չեմ նեղանում, ոչ բան չեմ նեղանում, ինչ կա որ, կերը լինի, ամեն ինչ լինի, ման գանք ավտոները կան, ոստիկանները հազարներով ծառայում են ինձ, միլիարդատերի կյանքով ապրում, ուղատերը մի կողմն է, ինքնատերը մի կողմն է, այն տասնյակ մեքենաները մի կողմն են, ինչ եղել իրան, բան չի եղել, նվաստանա, ստորանա, ինչ ուզում է թող լինի, ինչ կարևորը, կարևորը տղամարդու համար, դա կարևորը թե չէ, մարդու համար ընդհանրապես, ընկեր ոստիկաններ, ձեզ համար կարևորը դա թե չէ, որ երբ որ ձեզ է նվաստացնում առաջինը, հենց ձեզ, այն վերևը նստած վախի մեջ սպասում է մարդը, վախի մեջ, մենք ինչ ենք, սպանելու ենք, մորտելու ենք, ինչ ենք անել, որ դուք էլ դեմներս կանգնել եք, ինչ, այո, լրիվ ուղիղ հարցեր, կարող եք պատասխանել թե չէ, ասենք չեն կարող պատասխանել, ասենք մեզ դրել են, ճշել են, մորտել են, սպանել են, նվաստացրել են, մենք էլ ձեռներս ահ ու թող ընկած, թե ձեզնից, թե են մյուսներից, հատկապես մյուսներից, մեզնից ինչ, ուրեմն, այդ իմաստով ինչ լծակ օգտագործենք, լծակ օգտագործում մերի ձեր իրավունքն էլ է պաշտպանվում, ձեր իրավունքը, հերիքը սրոս ծառա եք, հերիքը, թուրքերը ասում են էլիտար զորք ենք ուղարկում, նայում եմ ընդեղից գալիս է էլիտար զորքը, այս զորքն է թուրքերի զորքը, դուք թուրքերի զորք եք, հարց եմ տալիս, էլիտար զորք եք դուք թուրքերի, այստեղ կանգնածներս թուրքերի էլիտար զորք եք,